Բարևձե՛ս, սիրելի աշակերտներ։ Երկրորդ դասարան, դաս 40 և 41։ Թեմա՝ մարդ երկու նավակով։ Ցենք վարժությունների տետրի վարժությունները։ Անհրաժեշտ է բոլոր դրամագրերում մատ հայտարարել երկու քայլից։ Եկեք տեսնենք ինչպես ենք դա անելու։ Դրամագիր 1։ Եկեք հիշենք, որ մենք սովորեցինք, որ արքային երկու նավակով մատ անելու համար անհրաժեշտ է ստիպողական քայլերով արքային հասցնել խաղատախտակի եզրը կամ անկյունները, եւ նավակները դա կարող էին անել առանց իրենց արքայի օգնության։ Այս օրինակում սևերի արքան արդեն գտնվում է եզրին խաղատախտակի, այժմ մենք պետք է սահմանափակենք նրա քայլերը դեպի ժ ուղղաձիգ, դա կարող ենք անել F8 նավակով։ Նպատակահարմար է խաղալ F8 G8։ Այժմ ամբողջ ժ ուղղաձիգը գտնվում է G8 նավակի հսկողության տակ, եւ արքան ժ ուղղաձիգի դաշտեր գնալ չի կարող, նաեւ արքան չի կարող գնալ H3 դաշտ։ Կսեք արքան այս կարմիրով նշված դաշտերը չի կարող գնալ, եւ արքային մնում է միայն կատարել H2 H1 քայլը, սևերի քայլը, սևերը կխաղան H2 H1։ Այժմ G8 նավակը պահպանում է իր հսկողությունը ամբողջ ուղղաձիգի ուղղությամբ, իսկ H3 նավակը խաղալով F3 H3 շախ է տալիս H1 արքային, ես մատ է անում, քանի որ արքան չի կարող գնալ G1, G2 դաշտեր, որտեղ այդ դաշտերն են գտնվում են G8 նավակի հսկողության տակ։ Դրամագիր 2 անհրաժեշտ է մատանել երկու քայլից։ Այստեղ եկեք տեսնենք, թե կողմերը ինչ խաղակարեր ունեն։ Սպիտակները ունեն երկու նավակ, իսկ սևերը 1 ձի։ Նաև ուշադրություն դարձնենք, որ ձին հարվածում է B3-ի նավակին։ Տեսեք, մենք պետք է 7-րդ հորիզոնականը հսկենք, որպեսզի մեր արքան չիջնի 7-րդ հորիզոնական, այնուհետև մյուս նավակով հարվածենք 8-րդ հորիզոնականին։ Իհարկե 7-րդ հորիզոնականը կարող ենք հսկել եւ B3 նավակով, եւ C2 նավակով, բայց մենք պետք է նաեւ ուշադրի լինենք այս ձիու հարվածին։ Եթե մենք հսկենք 7-րդ հորիզոնական C2 նավակով, ապա սևերի քայլը կլինի ձիո վերցնել սպիտակների նավակը, եւ սպիտակները կկորցնեն նավակը։ Դրա համար նախ սպիտակները կխաղան B3 նավակով, B3-ով B7, հսկելով ամբողջ 7-րդ հորիզոնականը, այնուհետև արքան արդեն չի կարող իջնել 7-րդ հորիզոնական, կամ սևերը կխաղան H8 G8 կամ կխաղան ձիո։ Ահա այս դաշտերից մեկ, կկատարեն այս քայլերից մեկ, որից հետո քայլը կլինի սպիտակներին, եւ տեսեք, սպիտակները ցանկացած սևերի քայլին կպատասխանեն նավակով C2 C8 շախտանով եւ մատանելով սևերի արքային։ Դրամագիր 3։ Նկատենք, որ այս դրամագրում սևերի արքան արդեն գտնվում է 8-րդ հորիզոնականում, մեզ մնում է միայն արքային սահմանափակել, ստիպել, որ արքան մնա այդ հորիզոնականում, եւ մենք դա հրաշալի կարող ենք անել B1 նավակով խաղալով B1 B7։ Այժմ արքան, տեսեք, F7 եւ F7 դաշտեր գնալ չի կարող, քանի որ այդ դաշտերը գտնվում են այս նավակի հսկողության տակ, նաեւ F7 դաշտը գտնվում է այս նավակի հսկողության տակ, ինչպես նաեւ 7-րդ հորիզոնական գնալ չի կարող, եւ արքան ունի միայն 1 հնարավոր քայլ անելու, եւ սևերը կխաղան G8 H8, որից հետո սպիտակները կխաղան F2 F8 շախտալով եւ մատանելով սևերի արքային։ Տեսեք, արքան չի կարող
այս դաշտ գնալ, որտեղ այն գտնվում է ֆուտ նավակի սկողության տակ, իսկ հա այս Ժ7, Ժ7 հաշիվ դաշտեր չի կարող գնալ, որտեղ գտնվում են այդ դաշտերը B7 նավակի հարվածի կամ հսկողության տակ։ Դրամագիր 4, անհրաժեշտ է մատանել երկու քայլից։ Սիրելի աշակերտներ, ինչպես արդեն մենք սովորեցինք, միայնակարգային հնարավոր է նաև մատանել խաղատախտակի կենտրոնում, բայց այս դեպքում մեզ պետք կլինի նաև սեփական արքայի օգնությունը։ Նայեք, այստեղ սևերի արքան օգնելու է իրենց նավակներին երկու քայլից մատանել սպիտակների արքային։ Եկեք տեսնենք, թե հիմա սպիտակների արքան ինչպեսի սահմանափակումներ ունի։ Տեսեք, սպիտակների արքան Y7 և 6 դաշտեր գնալ չի կարող, այս դաշտերը գտնվում են և արքայի հսկողության տակ սևերի, և այս նամակի հսկողության տակ։ Նաև Y5 դաշտը գտնվում է այս նամակի հսկողության տակ, F5 դաշտը գտնվում է այս նամակի հսկողության տակ, Ժ5 դաշտը գտնվում է այս նամակի հսկողության տակ։ Նայեք, եթե մենք սահմանափակենք նաև այս երկու դաշտերը, ապա մեր արքան նաև կարող է խաղալ F7։ Ինչպես մենք կարող ենք դա անել։ Այո, խաղալով E1, Ժ1։ Այժմ այս նավակը հսկում է ամբողջ Ժ ուղղաձիգը և սպիտակների արքան չի կարող քայլանել դեպի Ժ ուղղաձիգի դաշտեր։ Այսպիսով սպիտակների արքային մնում է անել միայն այս քայլը, F6, F7 քայլը, որից հետո սպիտակները խաղալով D5, F5 շախ են տալիս և մատանում սպիտակների արքային։ Տեսեք, այս դաշտը և այս դաշտը գտնվում են սևերի արքայի հսկողության տակ, այս դաշտը գտնվում է նավակի հսկողության տակ, այս երեք դաշտերը գտնվում են այս մյուս նավակի հսկողության տակ, իսկ F8 դաշտը գտնվում է ահա F5 նավակի հսկողության տակ, և սպիտակները չեն կարողանում ազատվել շախից և ստանում են մատ։ Սիրելի աշակերտներ, կանաչ գույնով անհրաժեշտ է նաև նշել թույլ կողմի արքայի քայլերը, ես կանաչ լակով նշել էի, դրան կարող եք կանաչով ներկել։ Եկեք լուծենք նաև դաս 41-ի մատ երկու նավակով թեմայի աշխատությունները։ Անհրաժեշտ է երկու քայլից մատ հայտարարել։ Այստեղ անհրաժեշտ է սևերի նավակի ինասօրինակում մատ հայտարարել երկու քայլից, և նույնպես սպիտակների նավակները կօգտվեն իրենց արքայի օգնությունից։ Նայեք, եթե սպիտակները հսկեն ամբողջ 7-րդ հորիզոնականը այս նավակի միջոցով խաղալով Ժ8, Ժ7, ապա սևերի արքան չի կարող գնալ D7, C7 և B7 դաշտեր, քանի որ այդ դաշտերը գտնվում են այս նավակի հսկողության տակ, նաև չի կարող գնալ B6, B5 դաշտեր, B7-ը նույնպես գտնվում է նավակի հսկողության տակ B8-ում գտնվող, իսկ ահա այս երկու դաշտերը գտնվում են սպիտակների արքայի հսկողության տակ, և սևերի արքային մնում է միայն կատարել C6, C5 քայլը, սևերը կխաղան C6, C5, որից հետո սպիտակները Ժ7 նավակով շախ կտան և մատ կանեն։ Եկեք համոզվենք, որ սա մատ է, մեկ։ Այս շախից ազատվելու համար սևերի արքան պետք է տեղափոխվի անվտանգ դաշտ, քանի որ միայնակ է, այլ իր գույնի խաղակարչունի շախից ազատվելու մեկ այլ տարբերակ մտածելու համար։ Նայեք, այս դաշտը և այս դաշտը գտնվում են հիմա C7 նավակի հսկողության տակ, B6, B5, B4 դաշտերը գտնվում են B8 նավակի հսկողության տակ, իսկ D6, D5 և D4
դաշտերը գտնվում են սպիտակների արքայի հսկողության տակ։ Տեսեք, ոչ մի ճանապարհ չունի արքան սևերի գնալու եւ ստանում է մատ։ Դրամագիր 2 նույնպես անհրաժեշտ է երկու քայլից մատ հայտարարել սպիտակների արքային։ Եթե նավակով մենք սահմանափակենք արքայի շարժը դեպի երկրորդ հորիզոնական, տեսեք, այս նավակը գտնվում է այս մյուս նավակի հսկողության տակ եւ սպիտակներին արքան չի կարող վերցնել նավակը։ Հիմա քայլը սպիտակներինն է եւ տեսնենք ուր կարող է գնալ արքան։ Ահա այս երկու դաշտեր գնալ չի կարող, քանի որ դրան գտնվում են նավակի հսկողության տակ, եւ այս դաշտերն ընդպես գնալ չի կարող, քանի որ գտնվում են նավակի հսկողության տակ, նաեւ այս դաշտը գտնվում է C4 դաշտը արքայի հսկողության տակ, եւ այս դաշտերն են գտնվում են արքայի հսկողության տակ։ Միակ հնարավոր տարբերակը, որտեղ կարող է գնալ սպիտակների արքան, հիմա արքան գգարար եւ սևերը C8 նավակով կգան C3 շախ եւ մատ կգան։ Դրամագիր 3 մատ 2 քայլից բավականին հետաքրքիր խնդիր է։ Տեսնում ենք, որ նավակը J5 նավակը հսկում է J-ուղաձիգը, նաեւ քայլը սպիտակներինն է, եւ եթե արքան սպիտակների այստեղ չլիներ, ապա հիշելով մեր դասը, մատ 2 նավակով դասը, մենք պարզ կտեսնենք, որ սևերի արքան ստացել է մատ, բայց քանի որ արքան այստեղ է, նա պաշտպանում է այս շախի ճանապարհը եւ կարելի ասել պաշտպանել է սևերի արքային մատից։ Հիմա անհրաժեշտ է արքային այնպես այստեղից տեղափոխել, այնպեսի քայլանել, որպեսի սևերի արքան ոչ միայն չփախչի, այլ ստանա նաև երկու քայլից մատ։ Եթե մենք սպիտակների արքայով խաղանք H6 G6, ապա կբացվի շախի ճանապարհը, այս H4 նավակը կհարվածի սևերի արքային։ Արքան կարող է շախից ազատվել գալով G8 դաշտ, այնուհետև այսպես փախչելով, կամ հա հնարավորություն կտանք արքային փախչել։ Բայց նաև սպիտակների արքան ունի մեկ այլ քայլ, դա H6 H5-ն է։ Արքան գալիս է H6-ից H5, այժմ սևերը միակ հնարավոր քայլը ունի անելու, տեսեք, այս դաշտերը գտնվում են ահա այս նավակի հսկողության տակ, եւ արքան հնարավոր է միայն կարողանալ H7 դաշտ։ Արքան կգա H7 դաշտ, եւ տեսեք, սպիտակները H5-ից G4 քայլ անելով բացում են ահա այս H4 նավակի շախի ճանապարհը, եւ բացվող շախով նաեւ միանգամից մատ են հայտարարում, քանի որ արքան G-ուղաձիգի դաշտերը գնալ չի կարող, քանի որ այդ դաշտերը գտնվում են G5 նավակի հսկողության տակ։ Դրամագիր 4 անհրաժեշտ է անել մատ 2 քայլից սպիտակների արքային։ Կարող ենք սպիտակների արքային սահմանափակել H-ուղաձիգով եւ դա կանենք D2 նավակով, այսպես սահմանափակելով ամբողջ այս ուղաձիգը, ցույց տալով, որ սպիտակների արքան գա H7, H7, H6 դաշտեր։ Մենք արեցինք դա այս նավակով, քանի որ եթե մենք փորձենք անել B1 նավակով, ապա արքան կարող է վերցնել նավակը։ Այժմ սպիտակների քայլն է, տեսնենք սպիտակները ուր կարող են գնալ։ Սպիտակների մնում է միայն մեկ քայլ, դա G7-ից G6-ն է։ Այս սպիտակները հենց կխաղան G7, G6։ Այժմ սևերը խաղալով B8, G8 շախ են տալիս սպիտակների արքային։ Նայենք, թե արքան ուր կարող է գնալ։ Տեսեք, այս դաշտը եւ այս դաշտը գտնվում են արքայի հսկողության տակ։
այս դաշտը եւ այս դաշտը նավակ է զգուշության տակ է, նաեւ հիշենք, որ արքան շախի տակ է, իսկ ահա այս հաշ ուղաձիգի դաշտերը այս մյուս հաշ երկու նավակի զգուշության տակ են, այսինքն սպիտակների արքան չի կարողանում ազատվել շախից եւ ստանում է մատ։ Սիրելի աշակերտներ, մատ երկու նավակով թեմայի դասի եւ վարժությունների համար այսքանը, առայժմ